Բարև ձեզ, Արարատ Նյուզ-ԵՄ-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Մետրոյի շարժակազմերը կավելանան, հայտարարել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է պիկ ժամերին Երևանի մետրոյում կուտակումներին։ Մենք տարեց տարի ավելացնում ենք շարժակազմերը, վստահեցնում եմ, միասնական տոմսային համակարգի անցումը եւս ընթացիկ շարունակական զարգացման տեսանկյունից շատ հնարավորություններ է տալիս, ասել է քաղաքապետը։ Ավինյանը որպես օրինակ մատնանշել է շտապօգնությունը, որը նախորդ տարի 75 միլիոն դրամ պարտք է ունեցել, իսկ այս տարի ընդհակառակը փակել է պարտքերն ու վաստակել 75 միլիոն դրամ շտաբուժօգնության ծառայությունը պլանավորում ումեի շարժակազմերն ավելացնել։ Նույնը տեղի է ունենալու նաև մետրոպոլիտենում, ավտոբուսում, տրոլեյբուսում։ Լրագրողների հարցերին այսօր ազգային ժողովում պատասխանել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչ Հակոբյանը։ Դժգոհություն կա պարոն Հակոբյան Անդրանիկ Քոչայանից։ Կոնկրետ ձերանունը շրջանառվել է, դրա համար ենք ձեզ խորհրդարանել։ Մամուլն է շրջանառել, մամուլից եմ իմացել, որ թե դժգոհ եմ, թե նախաձեռնել եմ ինչ-որ գործընթաց, այդ ամենը ես իմացել եմ մամուլից։ Իսկ ճիշտ է, թե սխալ է, այդպես չէ։ Ինչպես։ Երեք Անդրանիկ Քոչյանի դեմ ելույթ չեք ունեցել։ Ինչ է նշանակում Անդրանիկ Քոչյանի դեմ։ Ես արդեն ասացի, որ քննարկել ենք տարբեր տեսակի հարցեր ներթիմային եւ հիմա էլ կրկնում եմ, էթիկապես ճիշտ չեմ համարում մեր ներթիմային հարցերը հիմա բարձրացնել։ Ձեր հնարավորությունը կարծեմ նույնպես դուք ունենում եք ձեր համագործակցության ներսում ներթիմային հարցեր եւ չեմ կարծում, որ ձեզ հարցնեմ երեք ինչ հարց եք քննարկել, դուք կասեք։ Դուք օրինակ ձեր ինքնակնդատության հանդես եկել եք, պարոն Հակոբյանը։ Մի վարքան։ Ինչ-որ որոշում կայացրել եք այդ ներթիմային երեքվա քննարկման արդյունքում։ Չէ, ոչ մի որոշում չեմ կայացրել։ Դուք ինքնակնդատության հանդես եկել եք, պարոն Հակոբյանը։ Հրաժարականներ չեն լինելու այս քննարկումների արդյունքում։ Ես չունեմ որևէ այդպիսի ազդակ, որ ինչ-որ նմանատիպ գործընթացներ կարող են։ Պարոն Հակոբյան, ուղիղ հարցնենք, կապչունի դուք։ Քաղաքացիանը բողոք ներկայացրել, ի՞նչ փաստով է կամ ի՞նչ հանգամանքով է ներկայացրել։ Ասել եք ձեր ելույթում երեկո, ասել եք, որ իմ անունը շոշափել է որոշ պատմություններում եւ ես դրա համար եմ դիմել քաղաքացիանը, որպեսզի քննեն։ Ես արդեն ասացի, այդ քննարկումը երեկվա ամբողջությամբ եղել է ներթիմային եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, բովանդակային դաշ չեմ մտնելու, մանրամասներ չեմ հայտնելու, որովհետև էթիկապես սխալ եմ համարում։ Հայտնաբերվել են մեծ քանակի տարատեսակ թմրամիջոցներ մանրամասները տեսանյութում։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացած հերթական օպերատիվ տեղեկությունն իրացին Աբովյանի քնչական բաժնի, ոստիկանության կոտայքի բաժնի աշխատակիցների եւ մայրաքաղաքի պարեկների հետ համատեղ հոկտեմբերի 30-ին Երևանի Թևոսյան փողոցում թմրամիջոցներ ապօրինի ձեռք բերելու, պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալվեցին եւ իրենց վարած գազ 3110 մակնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության կոտայքի բաժին ներկայացվեցին 52 եւ 53 տարեկան երկու տղամարդիկ։ 52-ամյա տղամարդու մոտ խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Փաստերի ճնշման տակ 53-ամյա տղամարդը չժխտեց, որ մեքենայում գտնվող սուբուտեքսը 10,000 դրամով գնել է Ջրվեժ գյուղում իր ծանոթից։ Իրավապահներն արդեն գիտեին ծանոթի ինքնությունը։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, հայտնաբերվեց ու այս դեպքում արդեն թմրամիջոց ապօրինի իրացնելու կասկածանքով ձերբակալվեց նաև Ջրվեժի 56-ամյա բնակիչը եւ իր վարած Mercedes մակնիշի ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվեց բաժին։ Վարույթի շրջանակներում նույն օրը 56-ամյա տղամարդու բնակության վայրում կատարվեց խուզարկություն, հայտնաբերվեցին 1 կիլոգրամ 452 գրամ մարիխուանա, 15 գրամ մետամֆետամին, 2.5 գրամ կոկային, 1 գրամ հերոին, 2 գրամ հաշիշ, 1.5 հապ սուբուտեքս եւ 170 միլիլիտր մեթադոն տեսակի թմրամիջոցներ ու հոգեմետ 110 դեղահապ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Էդգար Զաքարյանը նշանակվել է Էկոնոմիկայի նախարարի տեղակալ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի նոյեմբերի 1-ի որոշմամբ Էդգար Զաքարյանը նշանակվել է Էկոնոմիկայի նախարարի տեղակալ։ Աշխատանքից հեռացվել է ավտոբուսի ղեկին, հեռախոսով խաղ խաղացող վարորդը։ Դնեք մի կողմ նորմալ քշեք։
Հյուսիսային Պողոտայում ավտոմեքենայով խուլիգանություն կատարած երիտասարդը ձերբակալվել է։ Հոկտեմբերի 31-ին սոցցանցերում տարածվել էր տեսանյութ, որում BMW-ի վարորդը բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ, նաև իրավական և բարոյական նորմերի նկատմամբ ցուցադրական արհամարական վերաբերմունք դրսևորելով Հյուսիսային Պողոտայում մեքենան վարել է հետիոտնի համար նախատեսված հատվածով։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների ու մայրաքաղաքի պարեկների ձեռնարկած համատեղ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ BMW-ն պատկանում է Երևանի Լենինգրադյան փողոցի բնակիչ 19-ամյա երիտասարդի։ Փաստի առթիվ նույն օրը նախաձեռնվել է քրեական վարույթ խոլիգանության հատկանիշներով։ Կենտրոնականի քրեական հետախույզների ձեռնարկած հետագա միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում երիտասարդն իր վարած BMW-ով ներկայացել է բաժին ու ձերբակալվել, իսկ մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հանգամանքները պարզվում են։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։